Մայրիկս ինձ հիմա գույնավոր մատիտներ էր գնում և ալբոմներ։ Ու ինձ հիմա այդ գույները ինձ տանում էր, այդ գույները ինձ կարողանում էր խոսալ ես դրա միջոցով։ Ինչ ակ տենց մտքեր չէի կարող արտահայտել, բայց նկարության միջոցով ես տեսնում եմ, ես կարող եմ սերը դեպի իմ ծնողները, սերը դեպի իմ քրոջս, եղբորս և շրջապատին կարող եմ մատուցել։ Ու դա իմ ճանապարհը։ Ու ես տիրոջից անկան շնորհակալ եմ, որ ինքը թույլ տվեց, որ ես կարող եմ այսօրվա դրությամբ արտահայտեմ իմ ներքին աշխարհը, իմ ներքին զգացմունքները նկարության միջոցով։ Ինձ ապշեց առաջի քամին, երբ որ ես հասկացա քամին ինչ է, առաջի անձրևը ես ապշեցի, տեսնելով այդ անձրևը, թե որտեղից է գալի, ով է հեղինակը։ Տատին ինձ տարավ եկեղեցի Թիֆլիսում և գնում էինք պատարագի։ Պատարագի ժամանակ ընթացքում տեսա, որ տատին չոքեց, եկեղեցում չոքեց և ոչ թե միայն տատին, այլ շատ շատերը։ Ասես դուն է չոքը, ես է չոքեցի։ Ասի տատի ով է, ում առաջ են չոքում, ես ինչ եք աղոթում, ինչ եք ասում։ Ասմա գոյություն է, ասմա աստված, աստված կա, որը ամենա ամենանա, որը արարիչն ասմա, ինքն աստեղծ է մեզ բոլորիս, և տեսանելին և անտեսանելին։ Ես զարմացա, որ էլի մի մեծ ուժ կա, որ տատուցս ավելի ուժեղ է, ու սիրով լկցվեց, ու այդ առաջի սերը դեպի աստված է ինձ հիմա բացվեց։ Վերուս ծնվելը Աստծո ներկայությունը քո մեջ կրելն է, Աստծո սերն ու լույսը քո մեջ կրելն է։ Եվ մարդիկ, որոնք չեն հավատում կամ կիսը հավատեն, անպայման իրանց առաջ կբացվի այդ ամենը։ Թեզ մարդ առաջ չկա, որ հիմա չբացվի։ Մեկ ուրիշի միջոցով մարդ կարող գա դեպի Աստված։ Իմ ընկերս մի օր պատմեց, ասում է, Սարում կանգնած է և Արծիվը կանգնած մոտ 2 մետր հեռավորության վրա, կանգնած մոտ 5 րոպե թևերը թափեր տալ և աշկերից մեջ էր նայում։ Ասում ես զգացի Աստծո ներկայությունը։ Եվ ինքը հավատով անհատա, թեզ տեսավ, Մոսեսը ոնց տեսավ, ծառն էր այրվում։ Այսինքն տեսեք, ամեն ինչի մեջ, ամենուր ինքը կա։ Եվ կամ մաքուր լինենք, տեսնենք տիրոջը, դա կանի մեզ հիմա ցնծություն։ Դա հոգևոր աչքերը պետք է մեր բաց լինի, որ մենք կարողանանք տեսնել։ Սովորական աչքերով մենք չենք կարող տեսնենք այդ ամենը։ Զարմանալի է, գիտեք, ես ապշում եմ, որ մարդ տարածս փնտրում է Աստծուն։ Մեր ներկայությունը արդեն Աստծո ներկայության մասին է խոսում, Աստծո վկաներն ենք մենք։ Այս կտավը ունի հեղինակ, իսկ մենք լինելով երկիր մոլորակի վրա, մենք է ունենք հեղինակ, այսինքն մենք հոգևոր հայր ունենք, չէ՞։ Այսինքն մեզ մեկը ստեղծագործել է, մեկը մեզ արարել է, մեկը մեզ ստեղծել է։ Եվ նայելով բնությանը, ծաղիկները, թե ոնց այդ ճյուղից ծաղիկա դուրս գալիս, տերևա դուրս գալիս, հետո բերքա տալիս, դա հեղինակ ունի, սա ապշելու մի բան է, մեզ պետ չի փնտրել։ Հետո ես ով եմ, որ չհավատամ, ես է կայելի, այդ մեծամտություն է, գիտեք, որ փնտրել և ապացուցել կա Աստված, թե չկա, ինչ ամոթը։ Ոնց որ մարդ առած ասի, ես հեր ու մեր չունեմ, ես ինքս եմ եկել այս աշխարհ։ Եթե մարդ առածս սիրով, հոգով լի աղոտ քանի, այսինքն տիրոջ հետ խոսա, ինքը շատ շոշափելի ա դա։ Չափից դու շոշափելի, դառնում ա քո ընկերը, քո հոգին ա լեկցվում, իր ներկայությունը վայելում ես։ Ես չեմ կարող ասեմ, ես եմ ստեղծա, ես եմ նկարել, այդ տիրոջից ա, այդ ինքն ա, որ թ
թույլ է տալի թե ստեղծագործել։ Շատ անգամ նկարչությունից հետո, երբ որ ես կտավ ավարտում, ես զարմանում, ասում եմ, սա ես չի կարող նկարել։ Սա դու ես արել այս ամենը, որ ես արել եմ, եւ կտավի հետեւը գնում Աստծո փառքի համար միայն։ Քանով դա իրանից է գալիս, եւ պետք է հետ վերադարձնեմ։ Չի կարելի մենա շնորհել այդ ամենը։ Անգամ բաներ են եղել կյանքում, շատ բան կարելի է հիշել, կարելի է հիշել Գարանե Խաչատրյանի հետ առաջին անգամ ոնց գնացին Փարաջանովի մոտ, ես ոնց հանդիպեցի Գարանե Խաչատրյանին, նույնպես Զուլեյկային, Թիֆլիսի և գրողներին, և նկարիչներին, և դերասաններին, ամենքը գիտեք իր աշխարհի մեջ, իրանք ամենքը շատ հետաքրքիր և գեղեցիկ են։ Չկա մի մարդ առած, որ մեղավոր չլինի։ Չկա մի մարդ առած, որ ցանկություն չունենա մեղ չգործելու։ Ամենակարևորը ոչ թե ինչ ես անում, այլ ինչ ես կրում քո մեջ։ Եվ այդ կրելն է շատ կարևոր։ Ներքին աշխարհում ինչ ես քեզ թույլ տալիս։ Կարա գիտեք արտաքինով զսպված ես քեզ պահում հազար ու բան, բայց ներքինում ինչ ես թույլ տալի, այդ է ամենակարևորը։ Աստծուն իր մեջ կրելը դա պրոստը ցնծություն է, լուրջ մեծ ցնծություն է, դա տիեզերքը, սաղ, ամեն ինչ քո մեջ է, այդ սերը, այդ շատ հուզիչ է, երբ որ մենակ ես լինում ու կարող ես շփվել տիեզերքի հետ, լրիվ սահմանները քանդում են, այսինքն ոչ մի պատ չի կարող առաջ, լրիվ բաց է։ Եթե մարդ առած ես իր մեջ կրում Աստծո լույսը, Աստծո սերը, ես տեսինք տեսա և երեկոյից հետո ես մեկնեցի Թիֆլիս, որ փակվեմ և սկսեն խորհրդավոր ընթրիքը։ Ինքը շատ հետաքրքիր է, գիտեք, Հիսուսը ստեղ գալիս է որպես դիրիժոր, այսինքն չափ տվող է, արարիչը, որը ղեկավարում է իր խոսքով, իր մի շարժումով, ոչ թե միայն աշակերտներին, այլ որի մասին մենք ասել ենք, տեսանելին և անտեսանելին։ Ինքը չափ է տալիս, բայց աշակերտները չեն կարող հասկանալ տիրոջը։ Իրանք ունեն գործիքներ, որ իրանց էության մասին է խոսում, բայց չունեն լարեր, ճիշտ չեմ բռնում այդ գործիքները, այսինքն ոչ մեկը չի կարող նվագել, ոչ մեկը չի կարող խոսել, համա չեն հասկանում տիրոջը, մինչև այսօր շատ մարդիկ չեն հասկանում։ Ցավոք սրտի, էլի իմ վրա ասեմ, մենք կորցրել ենք այդ զարմանալու ունակությունը, երբ որ արևը դուրս է գալիս, ամեն Աստծո օրը մեզ թվում է, որ ինքը սովորական պետք է ամեն օր դուրս գա, բայց մի օր դուրս չգա, մենք չենք գնահատում այդ ամենը, ինչ որ մեզ տրված է։ Եթե ես գնահատեմ, որ ինչ փառք Աստծո, որ իմ աչքերը ձեզ տեսնում է, կարող ես չտեսներ, գիտեք, չէ։ Այսինքն այդ գնահատելը մենք պետք է չմոռանանք և չկորցնենք։ Եթե գնահատում ես, արդեն լրիվ չափանիշները նույնպես փոխվում են։